Բարի օր բոլորին, ողջունում եմ ձեզ իմ ալիքում սիրելիներս, այսօր օրը սկսում ենք միասին եւ իհարկե օրվա ճիշտ սկիզբը եւ մեկնարկը կլինի համեղ նախաճաշը։ Այսօր այսպիսի պարզ եւ հասարակ նախաճաշ եմ որոշել պատրաստել, տապակելու ենք ուղակի ծաղկակաղամբը եւ հետո հավկիտներ ենք ավելացնելու սիրելիներս, ես ուղակի այն մի փոքր աղով եփեցի եւ հիմա կտապակեմ մի փոքր, որպեսզի գեղեցիկ գույն ստանա եւ կավելացնենք հավկիտները եւ վերջ պատրաստ կլինի մեր նախաճաշը, արագ, համեղ եւ շատ օգտակար։ Այսօր մեզ մոտ օրը շատ տոնական է, քանի որ մենք երկու առիթ ունենք նշելու։ Առաջինը իհարկե իմ ծննդյան օրն է, իսկ երկրորդը մեր ամուսնության 5 ամյակը։ Այո, սիրելիներս, մենք ամուսնացել ենք հենց իմ ծննդյան օրը, քանի որ այդ ժամանակահատվածում, երբ որոշեցինք արդեն որոշել հարսանիքի օրը, մոտ էր իմ ծննդյան օրը եւ որոշեցինք որևէ պատահական օր անելու փոխարեն հենց իմ ծննդյան օրը նշել մեր հարսանյաց հանդեսը, սիրելիներս, եւ այսպես երկու տոն է ստացվում մեզ մոտ։ Հիմա ինչպես տեսնում եք, այսօր որոշել ենք մեր թոնրի մեջ խորովել այս սալմոնին։ Իհարկե այն հիմա լավ լոգանք կընդունի, կմաքրվի, քանի որ ինչքան էլ որ խանութում ասում են, մենք մաքրեցինք ձուկը, իհարկե հասկանում եք, որ դա այդպես չէ եւ թեփուկներն են տեղում եւ ամեն բան լվանալու եւ մաքրելու կարիք ունի։ Արդեն մաքրելուց հետո փորձում եմ կտրատել, բայց հասկանում եմ, որ դա իմ ուժի գործը չէր եւ այսպես փոխանցում եմ ամուսնուս դանակը։ Այսպես կտրատելու ենք եւ որոշել ենք խորովել թոնրի մեջ, սիրելիներս, իհարկե քանի որ թոնիրը չունի այդ հնարավորությունը, մենք այսպես ասած ինքնաշեն հարմարանք ենք ստեղծել, որ կարողանանք խորովել ձուկը թոնրի մեջ։ Երկար ժամանակ եմ մտածում էինք ինչպես կարող ենք դա անել, եւ բանջարեղենը եւ ձուկը խորովել, եւ այսպես գտանք մեկ լուծում, եւ ամուսինս պատրաստեց այն ցանցը, որը հիմա կտեսնեք։ Ինչի օգնությամբ էլ արդեն կարողանանք խորովել ձուկը թոնրի մեջ, եւ իհարկե նաեւ բանջարեղենները, որոնք շամփուրների վրա ուղակի անհնար էր, քանի որ դրանք սահում են եւ հայտնվում են թոնրի ներքևում գտնվող ափսեի մեջ, եւ իհարկե ոչ խորովում են, ոչ առանձնապես եփում են, դառնում են ուղակի անպիտան բանջարեղեններ, սիրելիներս։ Իհարկե կտրատելուց հետո կհեռացնենք նաև այն լողակները, որոնք դեռ մնացել են ձկան վրա, հետո իհարկե գլուխը եւս կբաժանեմ երկու մասի, քանի որ կարծում եմ, որ այդպես լավ չի եփվի եւ ներսի հատվածը հում կմնա, չնայած որ մենք երկուսով էլ չենք սիրում ձկան գլուխը, բայց քանի որ գրել ենք ամբողջական ձուկ, ստիպված ենք նաև դա ուտել, նրա համար այդպես երևի ավելի համեղ կստացվի, սիրելիներս, իսկ փոչիկի վրա արդեն այսպես ուղակի ճեղքեր ենք անում, որպեսզի համաչափ եփվի եւ չմնա հում ոչ մի հատված, սիրելիներս։ Այս գործողությունից հետո արդեն կարող ենք համեմել ձուկը։ Իհարկե ես շատ համեմունքներ չեմ օգտագործի, քանի որ արդեն սալմոնը ինքնին շատ համեղ ձուկ է եւ կարծում եմ, որ որոշակի համեմունքներով ուղղակի մենք կփչացնենք նրա համը։ Ես ավելացնում եմ ընդհանրապես աղ, իհարկե սև պղպեղ, սիրելիներս, համաչափ երկու կողմի վրա էլ կտարածեմ, որպեսզի այն լրիվ ներքաշի ներծծի, քանի որ աղի քանակությունը ձկան համար շատ կարեւոր է եւ այն մի փոքր ավելի շատ է վերցնում աղ։ Հետո արդեն վրան ավելացնելու եմ մի փոքր բուսայուղի եւ մայոնեզի խառնուրդ, քանի որ գիտեք, որ թոնրի մեջ մի փոքր դժվար է կարմրում միսը կամ ձուկը, ես այսպես ուզում եմ օգնել ձկանը, որպիսի այն եփելուն զուգահեռ նաեւ համաչափ եւ հավասար կարմրի եւ մենք ստանանք հյութեղ, այլ ոչ չորացած ձկան խորոված, սիրելիներս։ Եվ արդեն փորձում եմ որքան համաչափ հնարավոր է տարածել սոուսը բոլոր ձկան կտորների վրա, սիրելիներս, բայց քանի որ իհարկե գտալով դա հարկավոր չէ, անցնում արդեն ձեռքերիս օգնությանը, որքան հնարավոր է համաչափ եւ լավ տարածում եմ սոուսը, եւ քանի որ ես այս գործողությունը կատարում եմ առավոտյան, բայց մենք այն պատրաստում ենք խորովել դեռ երեկոյան, դրա համար ես այն կտեղավորեմ որևէ հերմետիկ ամանի մեջ եւ կտեղավորեմ սառնարանում, որպեսզի ոչ մի խնդիր չառաջանա, սիրելիներս։ Եվ քանի որ խոսում ենք իմ ծննդյան տարեդարձից, չեմ կարող ձեզ չասել, որ ես մեղմ ասած ուղակի չեմ սիրում իմ ծննդյան տարեդարձը եւ այդ
օրը։ Ասեմ, որ դա նրանից չէ, որ ես վախենում եմ, որ 1 տարի ևս կմեծանամ, քանի որ ես այդ օրը չեմ սիրել դեռ շատ վաղ մանկուց, ինչ ես արդեն գիտակից եմ եւ հիշում եմ ծննդյան տարեդարձը, ես հիշում եմ, որ չեմ սիրում այն տոնել։ Բայց քանի որ իմ ծննդյան օրը համընկնում է նաեւ իմ քույրիկի ծննդյան օրվա հետ, կա ընդհանրապես 1 օրվա տարբերություն, մենք շատ հաճախ մեր ծննդյան տարեդարձը նշում ենք 1 երեկույթի 1 օրվա ընթացքում։ Եվ մանկության տարիներից էլ դեռ իմ քույրիկը ուղակի պաշտում էր իր ծննդյան տարեդարձը ի հակառակ ինձ եւ նա սկսում էր պատրաստվել ծննդյանը դեռ 2 ամիս առաջ, սիրելիներս, հետեւաբար ես էսպես ուզած-չուզած նշում էի նաեւ իմ ծննդյան տարեդարձը եւ շատ հաճախ նաեւ բավականին մեծ մասշտաբներով։ Եվ իհարկե այդ օրը տեղի ունեցավ նաեւ իմ հարսանիքի արարողությունը, ինչու հենց այդ օրը, քանի որ մենք դեռ վաղուց մտածել էինք, որ մեր հարսանիքը կլինի ինչ որ նշանակալից օր, ոչ թե ինչ որ պատահական օր, որը կընտրենք, եւ այն ժամանակահատվածը, երբ մենք պատրաստում ենք նշել մեր հարսանեկան արարողությունը, համընկնեց իմ ծննդյան տարեդարձի հետ, եւ այդպես ստացվեց, որ հարսանիքի արարողությունը եւս կատարեցինք իմ ծննդյան օրը, եւ դա եղավ վերջակետը այն ամենի, ինչը կոչվում է նշել ծննդյան տարեդարձ։ Ես հիմա հնարավորինս չափ փորձում եմ խուսափել այդ առիթը նշելուց, եւ ինչքան էլ որ կարող է տարօրինակ հնչել, այս ծննդյան տոնակատարությունը կլինի իմ ֆավորիտ տարեդարձերից մեկը, քանի որ դա անցավ իմ սիրելի տարբերակով, անաղմուկ, հանգիստ եւ միայն իմ ընտանիքի անդամների ներկայությամբ, բայց դա չի նշանակում, որ ես չեմ սիրում իմ ծննդյան օրը լինել գեղեցիկ եւ խնամված։ Դրա համար գնում եմ պատրաստվելու, վարսահարդարում եմ անում, դիմահարդարում եմ անում եւ ուզում եմ անպայման նշել, որ ես ինքս եմ կտրել եւ ներկել իմ մազերը։ Ուզում եմ, որ անպայման գնահատեք, քանի որ հարսանիքից էլ խոսեցինք, ձեզ համար այստեղ 2 նկար կթողնեմ, որպեսզի տեսնեք, թե ինչպիսի տեսք եմ ունեցել ես հարսանիքի օրը։ Իսկ սա այսօրվա իմ տոնական տորտիկն է, իսկ հիմա արդեն անցնենք բուն ծննդյան տարեդարձին։ Եվ արդեն հասկացաք, որ այսօրվա տորտիկը ես չեմ պատրաստել, ինչպես միշտ ես անում եմ դա, ամուսինս որոշել էր ինձ համար անակնկալ մատուցել, եւ գոնե այսօր իմ ծննդյան օրը ինձ համար մի փոքր թեթևացնել հոգսը եւ գնել էր այս գեղեցիկ եւ համեղ կարեւորը շատ շոկոլադե սերիցուկային տորտիկը։ Հիմա արդեն կտեսնեք մեր հայտնագործած ցանցը։ Իհարկե սա շատ պարզ մեթոդ է, ուղղակի մենք մտածեցինք, որ այն կարող է աշխատել, եւ տեսեք, իրոք որ հրաշալի ստացվեց մեր ձկան խորո ված, ափսոս, որ տեսախցիկը չի կարողանում ձեզ փոխանցել այս բույրը, թե ինչ անուշ է բուրում մեր ձկան խորովածը, բայց վստահ եմ, որ տեսքից արդեն հասկացաք, որ շատ լավ է ստացվել։ Ասեմ, որ բանջարեղենը եւս շատ լավ է ստացվել, եւ ամենաշատը ինչ ինձ դուր եկավ, որ այն շատ արագ պատրաստվեց, իսկ երբ ես որոշում եմ խորովել բանջարեղենը ջեռոցի մեջ, դա բավականին երկար ժամանակ է տևում, մոտավորապես 1 ժամ, որպեսզի ամբողջ բանջարեղենը ամբողջապես տա խորովի, բայց ամեն դեպքում ես այնտեղ չեմ կարողանում խորովել օրինակ լոլիկը, քանի որ դա չի ստացվում խորովել ջեռոցի մեջ, բայց այստեղ շատ լավ ստացվեց։
Ավելացում ենք սոխը եւ վերջին պատրաստ է արդեն մատուցման սիրելիներս։ Իսկ այ բանջարեղենը ես որոշեցի մի անգամից այսպես կտրատել եւ տաք աղցան պատրաստել, քանի որ այդպես շատ ավելի համեղ է ստացվում։ Իսկ հիմա մեկ գավաթ շամպայնով մենք միմյանց կշնորհավորենք, քանի որ սա նաեւ 2 տոնն է, եւ կավարտենք այսօրվա հաճելի եւ լավ երեկոն։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք իմ տեսանյութը մինչեւ վերջ, հուսով եմ, որ ձեզ այն դուր եկա, եւ եթե դուր է եկել, անպայման բաժանորդագրվեք, քանի որ առջևում դեռ շատ լավ տեսանյութեր են սպասվում, եւ լավ բաղադրատոմսեր, ցտեսություն։